Սանկտ Պետերբուրգի Ակադեմիական Ֆիլհարմոնիայում խաչատրյանական երաժշտության իսկական տոն էր։ Պլեփլեցուն դալիճում քաղաքի երաժշտասեր հասարակության համար կատարվեցին ինչպես հատվածներ կոմպոզիտորի ամենահայտնի ստեղծագործություններից, այնպես էլ ավելի հազվագյուտ հնչող թավջութակի կոնցերտը։ Հարամ Խաչատրյանի ծննդյան 110-ամյակի նվիրված այս համերգը կազմակերպել են Սանկտ Պետերբուրգի Ֆիլհարմոնիկ ընկերակցությունն ու քաղաքում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսությունը։ Գիտեք, որքան են ընդհանրապես ռուս հասարակությունը որքան սիրում է Արամ Խաչատրյանի երաժշտությունը, շատ լավ ծանոթ է։ Պետք է միշտ երաժշտասեր հասարակությանը հիշեցնել մեր կոմպոզիտորների մասին։ Պետերբուրգում տարբեր համերգների ժամանակ հնչում է թե Արամ Խաչատրյանի երաժշտությունը հայ երաժիշտների կատարմամբ, այդ թվում թե Էդուարդ Միրզոյանի և թե Ալեքսանդր Հարությունյանի։ Այսինքն կարևոր խնդիր է մեր հայ երաժշտությունը, դասական երաժշտությունը ներկայացնել Պետերբուրգի հասարակությանը։ Մայիսի 1-ին լրացավ նաև մեծ կոմպոզիտորի Մավան 35-րդ տարելիցը։ Սանկտ Պետերբուրգի Ֆիլհարմոնիկ ընկերակցության նախագահ Բորիս Բերեզովսկին պատմում է, ինչպես է կատարվել Հոբելյանական համերգի ժամանակ հնչած ստեղծագործությունների ընտրությունը։ Խաչատրյանը մինչև կոմպոզիտոր դառնալը թավջութակը հար էր, ուստի հայտնի երաժիշտ Դմիտրի Կոուզովին խնդրեցին կատարել նրա թավջութակի կոնցերտը։ Դե դիմակահանդես ներկայացումից հանրահայտ վալսը նրա յուրահատուկ այցեքարտն է։ Հետո իհարկե Սպարտակ և Գայան է, էլ ինչ կարող ենք տեղավորել մեկ համերգում, թեև Խաչատրյանն այդքան հանճարեղ ստեղծագործություններ ունի։ Խաչատրյանական այս ընտրանիով հագեցած երկու ժամանոց ծրագիրը փայլուն կատարեց Սանկտ Պետերբուրգի Պետական Ակադեմիական Սիմֆոնիկ Նվագախումբը։